Ես այսօր այստեղ ներկայացնում եմ համահայկական ազգային պետականություն կուսակցությունը, հաշվի առնելով առայն, որ մեր կուսակցության նախագահ Արթուր Մալերիկի Վարդանյանը կալենավորված է ներկայիս իշխանության հրահանգով։ Չնայած որ ըստ որոշ տեղեկությունների չի բացառվում, որ Արթուրին դրեսնելու փորձը Ալևի հերթական պահանջներից մեկն է, այսօր ես եմ խոսելու մեր կուսակցության և Արթուրի անունից։ Այսօր մենք այստեղ տեսնում ենք մեզ թվով փորձառու քաղաքական, ռազմական, մշակութային և այլ ոլորտներ ներկայացնող գործիչների, ովքեր այսօր այստեղ են մեկ նպատակով. Գործնական քայլեր իրականացնել և օր առաջ վերականգնել մեր ժողովրդի վստահությունն ու հավատը։ Եվ դա մեզ հույս ու հավատ է ներշնչում մեզ բոլորիս։ Այսօր երրորդ ուժի ձևավորումը ուղղակի անհրաժեշտություն է և ժողովրդական պահանջ։ Հույս, որ վերջապես մեր երկրում տիրող այս դժվարին մրցավանջից դուրս գալու հնարավորություն է ստեղծվում, և հավատ, որ վերջապես մենք կարող ենք միասնական ուժ դառնալով վճռական գնալ դեպի հաղթանակ։ Մենք ուղղակի պարտավոր ենք վերականգնել մեր արժանապատվությունը, և այսօր այստեղ մենք միասնական ստանձնում ենք այդ պատասխանատվությունը, և պարտավորվում ենք վերականգնել արդարությունը, որի բացակայությունը մեր երկրում ուղղակի ակնհայտ է։ Տարիներ առաջ մեզ բոլորիս խաբեցին խոստումներով և լոզունգներով, օգտագործելով մեր ժողովրդի համար զգայուն թեմաները՝ արդարության բացակայությունը, սոցիալական տաների իրավիճակը, հայրենասիրությունը և հավատը, որից հետո գալով իշխանության ուղղակի հարված հասցրեցին մեր ժողովրդի թիկունքին, սահմանին կանգնած զինվորից մինչև սահմանավերձ գյուղերում ապրող մեր հայրենակիցներին։ Սոցիալական և իրավական անարդարությունները այնքան շատ են, որ այսպես ապրելն անգամ գոյատևել չի կարելի անվանել։ Իսկ մեր հայրենիքի, մեր պետության անվտանգությունը ամեն օր սպառնալիքի և հարվածի տակ է։ Մենք բոլորս կամա թե ակամա բախվեցինք այդ սպառնալիքների հետ։ 2020 թվականին Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ և անգին կորուստներ ունեցանք, ընդհուպ մինչև Արցախի բռնազավթումը և այս վերջին տարիներին օր-օրի բացահայտում ենք բոլոր այն քաղաքական որոշումները, որոնք կայացվել են մեր բոլորի ժողովրդի թիկունքում, լինեն դրանք ներկա, թե նախկին իշխանությունների կողմից։ Ինչ ունենք մենք այսօր? Արցախի կորուստ և հազարավոր անգին զոհեր, տասնյակ ռազմագերիներ և հարյուրավոր անհետ կորածներ, որոնց վերադարձը պետք է լիներ մեր պետության առաջնային խնդիրներից մեկը։ Մինչդեռ բոլորս հակառակն ենք տեսնում, ձախողված տնտեսություն և արտաքին բարդքի կրկնապատկում, ձախողված արտաքին քաղաքականություն և ինչ-որ պարտադրված չակերտավոր խաղաղություն, որի դեպ ոչ միայն չի թույլատրում պատերազմի վտանգը, այլ ավելի է խորացրել այն, քանի որ Հայաստանի Հանրապետությունում թշնամուն գործ ունի մի իշխանության հետ, ով խոնարհ կատարում է Ալևի բոլոր պահանջները, մինչդեռ հոխորտում է ու սպառնում է իր իսկ ժողովրդին, հալածում է հայրենասեր տղաներին և բոլոր ազգային ուժերին։ Հարվածի տակ են մեր ազգային արժեքները, սրբությունները, մշակույթու պատմությունը, հայ առաքելական եկեղեցին և հայոց հաղթանակած բանակը, անգամ սպառնալիքի տակ է մեր անկախության հռչակագիրը։ Ես կարող եմ շատ երկար թվարկել բոլոր այն մարտահրավերները, որոնց առջև այսօր կամենած են, բայց ինձ թվում է բոլորս հիանալի գիտակցում ենք, թե որոնք են դրանք։ Այսօր աշխարհում ձևավորվում է նոր բազմաբևեռ աշխարհակարգ, և մենք պարտավոր ենք ճիշտ կողմնորոշվել ելնելով մեր ժողովրդի և մեր պետության շահերից։ Պետք է հստակ և կանխատեսելի արտաքին քաղաքականություն ձևավորենք, այլ ոչ թե դառնանք խամաճիկն ու գործիքը որոշ արևմտյան երկրների և թուրք-ադրբեջանական Թուրանի ծրագրի, քանզի վտակի տակ է մեր հայրենիքն ու ապրելու իրավունքը։ Եվ որ ամենասարսափելին է, վտանգի տակ է մեր ապագա սերունդների գիտակցությունն ու ապագան։ Տարիներ շարունակ մեզ պառակտել են, ատելություն սերմանելով մեր ժողովրդի մեջ, և հիմա էլ փորձում են մեզ հաղթանակած ու արժանապատիվ ազգից վերածել չկայացած, պառակտված և պարտված ամբոխի, բայց դա չի լինելու, որովհետև մենք կանք և պայքարելու ենք և հանում մեր բոլորի արժանապատիվ ապրելու իրավունքի, հանում մեր ապագա հաղթանակների և հանում մեր ապագա սերունդների, որոնց պարտավոր ենք թողել ուժեղ Հայաստան, ազատ Արցախ և արժանապատիվ խաղաղություն։
Հիմա այստեղ տեսնելով անկախության ակունքներում կանգնած փորձառու եւ իհարկե երիտասարդ մասնակիցների հավատում եմ, որ մեր բոլորի միասնական հաղթանակը մոտ է։ Եվ վերջում կկրկնեմ Արթուրի խոսքերից մի հատված. Ուժեղ Հայաստանը հնարավոր է, որովհետև այն մեր պապերի երազանքն է եղել, որը մեր հայրերի պայքարն է դարձել, եւ մենք պարտավոր ենք նրանց եւ բոլոր հերոսների գործը կիսատ չթողնել, այլ այն պարքով, պատվով ավարտին հասցնել։ Շնորհակալ եմ։